Հաճելի է կրկին ձեզ հետ լինել։ Մենք շարունակում ենք կործանել կրիպտոնաքարը դասընթացը եւ արդեն հասել ենք դաս 2-ին։ Նախորդ դասի վերջում խոսեցինք մի բարդ խնդրի մասին եւ կարծում եմ պետք է շարունակեմ։ Պողոսը խոսում էր տկարության կամ կրիպտոնաքարի մասին, դիմելով Կորինթոսի եկեղեցուն, եւ ես բացատրելու եմ, թե ինչ նկատի ուներ։ Առաջին Կորինթացիների 11:28-ից 30 խոսքերում գրված է. «Դուք պետք է քննեք ձեզ մինչև այս հացն ուտելը եւ այս բաժակը խմելը, որովհետեւ եթե դուք ուտում եք այս հացը եւ խմում եք այս բաժակը առանց պատվելու Քրիստոսի մարմինը, ըստ այլ թարգմանության առանց որոշելու Տիրոջ մարմինը, դուք ուտում եք եւ խմում եք Աստծո դատաստանը ձեզ վրա»։ Նա խոսում է եկեղեցու հետ։ Նա գրում է Կորինթոսի եկեղեցում եւ շարունակում է. «Ահա թե ինչու են ձեզնից շատերը տկար եւ հիվանդ, եւ ոմանք նույնիսկ մահացել են, վաղաժամ մահացել են»։ Սա շատ լուրջ հարց է, եւ ինչպես նախորդ դասին ասացի, երբեմն մենք անտեսում ենք նման բաները, թեև չպետք է անենք դա։ Սա հենց այնպես գրված չէ Աստվածաշնչում։ Սա հենց այնպես գրված չէ Նոր Կտակարանում։ Առաջինը Պողոսը խոսում է որոշակի վարքի մասին Կորինթոսի եկեղեցում։ Եվ շատերը սահմանափակել են այս հատվածում նշված հետևանքները միայն դրանով։ Սակայն այս հատվածի նշանակությունը ավելի խորն է, քան խաղողի հյութ խմելը եւ հաց ուտելը։ Մենք պետք է նայենք մեր շարժառիթներին հոգևոր կրիպտոնաքարը բացահայտելու համար։ Սկզբում դիտարկենք տկար բառը, որին կարճ անդրադարձա նախորդ դասին։ Ես չեմ ասի այս բառը հունարենով, քանի որ չեմ ուզում, որ հունախոս մարդիկ բարկանան ինձ վրա։ Այն նշանակում է ուժի կամ առույգության բացակայություն։ Նաև անկարող կամ անզոր լինել։ Երբ դուք լսում եք, ահա թե ինչու է Աստծո դատաստանը գալիս կամ նման խոսքեր, դուք շփոթվում եք։ Կարող եմ բացատրել սա հետևյալ կերպով։ Պատկերացրեք, որ մի բժիշկ փոքրիկ գոյացություն է գտնում մի մարդու մարմնում եւ չի ուզում վատ լուր ասել նրան, քանի որ դա կփչացնի նրա ամբողջ օրը։ Եվ փոխարենը ասի. «Դուք փոքրիկ ուռուցք ունեք, մենք կարող ենք հեռացնել այն, դա հասարակ բան է»։ Նա ասում է. «Գիտեք, ձեզ մոտ ամեն ինչ լավ է, ձեր կյանքը հրաշալի է։ Սիրեք ձեր կնոջը, երեխաներին եւ սպորտով զբաղվեք, նաեւ առողջ սնունդ օգտագործեք»։ Ինչ կկատարվի 2 տարի անց։ Այդ մարդը կմահանա, քանի որ փոքրիկ ուռուցքը արդեն անկարելի կլինի հեռացնել։ Արդյոք բժիշկը թաքցրեց վատ լուրը ելնելով ճշմարիտ սիրուց։ Ահա թե ինչու էր Պողոսն այդ եկեղեցուն ասում այդ ամենը։ Շուտով ես կխոսեմ այս մասին։ Նա գրում է. «Սա է ձեր տկարության պատճառը, ձեր կրիպտոնաքարը»։ Հիշեք, կրիպտոնաքարը անզոր էր դարձնում սուպերհերոսին։ Նա ցույց էր տալիս, թե ինչն էր անզոր դարձնում այդ եկեղեցում։ Օրինակ, Դավիթ թագավորը։ Թույլ տվեք բացատրել, թե ինչի մասին է այս հատվածը։ Նրանց արարքը գիտակցված մեղք էր։ Մենք խոսում ենք հենց այդ մասին։ Նրանք մեղք էին գործում, իսկ մենք սահմանափակել ենք դա խաղողի հյութով, այսինքն հաղորդություն ընդունելով։ Խոսքը գիտակցված մեղքի մասին է, եւ ես կխոսեմ այս մասին եւ այս դասի եւ հաջորդի ընթացքում։ Կար ժամանակ, երբ Դավիթը չէր ապաշխարել իր գիտակցված մեղքից, եւ եթե կարդաք Սաղմոս 32-ը, նա գրում է. «Իմ զորությունը գոլորշիացավ, ինչպես ջուրը ամառվա շոգին»։ Տեսեք, իմ ուժը գնաց ինձնից։ Ուղերձ Աստվածաշնչում գրված է. «Իմ կյանքի բոլոր հյութերը չորացան մեղքից չապաշխարելու պատճառով»։ Աստծուն չհնազանդվելու մասին գրված է նաև Սաղմոս 31:10-ում։ Դավիթն ասում է. «Մեղքը չորացրեց իմ ուժը»։ Ինչ էր կրիպտոնաքարը անում սուպերհերոսի հետ։ Այն խլում էր նրա գերբնական ուժը կամ զորությունը։ Եվ հիմա ես ուզում եմ խիստ զգուշացում տալ։ Շատ կարևոր է, որ դուք լսեք այն, ինչ ես պատրաստվում եմ ասել։ Պողոսը չի գրում. «Սա ձեր բոլոր տկարությունների, հիվանդությունների եւ վաղաժամ մահերի պատճառն է»։ Ինչու նա այդպես չի գրում, քանի որ մենք ապրում ենք անկում ապրած աշխարհում, որտեղ կան հարձակումներ։ Այլ կերպ ասած, մարդիկ հիվանդանում են, մարդիկ վաղաժամ մահանում են, մարդիկ մեծ նեղություններ են կրում ոչ միայն մեղքի պատճառով, այլ որովհետև մենք ապրում ենք անկում ապրած աշխարհում, որտեղ հարձակումներ կան։ Դուք ինձ հետ եք, դուք հիշում եք, որ աշակերտներն ասացին Հիսուսին. «Ո՞վ է մեղանչել։ Նա, թե նրա ծնողները, որ կույր է ծնվել»։ Հիշում եք դա։ Ինչ արեց Հիսուսը։ Նա անմիջապես վերջ տվեց առաքյալների այդ զարհուրելի մտածելակերպին։ Նա ասաց. «Ոչ նա է մեղանչել, ոչ էլ նրա ծնողները»։
այլ որ Աստծո գործերը հայտնի լինեն նրանում։ Բայց կա նաև մյուս կողմը։ Հիշում եք այն մարդուն, ով 38 տարի տկար էր, որին Հիսուսը բժշկեց Բեթեսդայի ավազանի մոտ։ Ինչ Հիսուսն ասաց նրան. ահա առողջացար, այլևս չմեղանչես, որ էլ ավելի չար բան չլինի քեզ։ Սա մյուս կողմն է, մեղքը հետևանքներ ունի։ Դուք ինձ հետ եք։ Ես հիշում եմ վաղ 80-ականներին, երբ նորահավատ էի, որոշ տեղերում կար մի սարսափելի ուսմունք, որ եթե ինչ-որ մեկը խնդիրներ ուներ կյանքում, հիվանդացել էր կամ տկար էր, նշանակում է նրա կյանքում ծածուկ մեղք կար։ Ես կասեմ, որ դա խիստ բարկացնում է Աստծո սիրտը, դա պետք է որ շատ բարկացնի Աստծուն, սակայն լավ առաջնորդները և առողջ աստվածաշնչյան ուսուցումները հեռացրին դա, բայց այդ ուսմունքը դեռ որոշ չափով քարոզվում է։ Ուզում եմ, որ հասկանաք, Պողոսը չի ասում, որ սա է ամեն հիվանդության և տկարության պատճառը, բայց մեկ այլ դեպքում Հիսուսն ասում է, այլևս չմեղանչես, որ էլ ավելի չար բան չպատահի քեզ։ Պողոսը գործ ուներ միևնույն խնդրի հետ Կորինթոսի եկեղեցում, այլ կերպ ասած, այս եկեղեցին կրում էր իր սխալ արարքների հետևանքները։ Եվ մենք գործ ունենք միևնույն խնդրի հետ, եւ ուզում եմ ասել, որ մենք չունենք ճշմարիտ սեր, եթե չենք խոսում այս մասին։ Վերադառնանք բժշկի օրինակին։ Միթե նա իրականում հոգում էր իր հիվանդի մասին, թաքցնելով այն, ինչը դառնալու էր նրա վաղաժամ մահվան պատճառը։ Ոչ, դա սիրո բացակայություն էր։ Մտածեք Պողոսի մասին, նա սիրում էր Կորինթոսի եկեղեցին, նա ի սրտե սիրում էր այն։ Կորինթացիների 2-րդ թղթի 2:4-ում նա գրում է. «Շատ նեղությունից սրտիս տագնապից գրեցի ձեզ շատ արտասուքով»։ Ոչ թե որ տրտմեք, այլ որ իմ սերը գիտենաք, որը ես առատորեն ունեմ ձեր հանդեպ։ Դուք պետք է հասկանաք, որ նա ով գրում է, ահա թե ինչու եք դուք Աստծո դատաստանի ներքո, նույնպես գրում է ես ի սրտե սիրում եմ ձեզ։ Գիտեք ինչու, քանի որ Աստված է ի սրտե սիրում նրանց։ Լսելով դատաստան բառը դուք կարող եք մտածել դժոխքի, կրակի և ծծումբի մասին, բայց դատաստանը նշանակում է որոշում։ Աստված որոշում էր ինչ-որ բան անել, այսինքն շտկել մի բնագավառ նրանց կյանքում։ Դուք ինձ հետ եք։ Պողոսն ասում է Կորինթոսի եկեղեցում. ես ուրախությամբ կծախսեմ ինձ և իմ ամբողջ ունեցվածքը ձեզ համար, թեև թվում է, թե որքան շատ եմ սիրում ձեզ, այնքան քիչ եք դուք սիրում ինձ։ Պողոսն ասում է. ես անչափ սիրում եմ ձեզ և ես ճշմարտությունն եմ ասում։ Կարծում եք ես չեմ սիրում ձեզ, դուք եք որ չեք սիրում ինձ, դուք եք բարկանում ինձ վրա։ Դուք գերադասում եք նրանց, ովքեր շողոքորթում են ձեզ։ Հասկանում եք սա։ Հիշում եմ կար ժամանակ, երբ ինձ համարում էին ամենաբարի եւ ամենասիրող մարդը ամբողջ եկեղեցում։ Դա 80-ականների կեսերին էր։ Ես աշխատում էի մի եկեղեցում, որն ուներ 8000 անդամ եւ մոտավորապես 300 աշխատող, եւ մի պահ աշխատողների թիվը հասավ 450-ի։ Ես լսում էի, որ մարդիկ ասում էին. «Ջոն Բիվերը ամենասիրող մարդն է ամբողջ եկեղեցում», եւ դա ուրախություն էր պատճառում ինձ։ Մեկ անգամ աղոթքի ժամանակ Սուրբ Հոգին ասաց. «Մարդիկ ասում են, որ դու ամենասիրող անձնավորություն ես եկեղեցում, ճիշտ է»։ Ես ասացի. «Այո, գիտեք, երբեմն պատահում է, որ Սուրբ Հոգին ինչ-որ բան է ասում ձեզ, եւ դուք գիտեք, որ դա լավ չի ավարտվելու։ Սակայն դրա վերջնական նպատակը բարի է»։ Հիշում եմ, երբ ես ասացի այո, նա ասաց. «Իրականում դու չես սիրում նրանց»։ Ես հարցրի. «Ինչ»։ Նա ասաց. «Ջոն, գիտես թե ինչու ես հաճելի խոսքեր ասում մարդկանց, նույնիսկ երբ դրանք ճիշտ չեն»։ Ես ասացի. «Ինչու»։ Նա ասաց. «Դու վախենում ես մերժվելուց»։ Նա ասաց. «Ո՞վ է քո սիրո առարկան»։ Հենց դու։ Ես չգիտեի ինչ ասել։ Նա ասաց. «Եթե իսկապես սիրեիր նրանց, դու կասեիր այն ճշմարտությունը, որը կարող էր փոխել նրանց կյանքերը»։ Պողոսը հենց սա էր անում, սակայն ես անցա մյուս ծայրահեղությանը, դարձա խիստ եւ կոպիտ։ Տարիներ շարունակ ես այդպիսին էի։ Հիշում եմ 2001 թվականին ես ծառայեցի մի եվրոպական համաժողովում եւ դրա կազմակերպիչն ասաց, որ ես ծեծում եմ գառներին։ Անկեղծ ասած նա ճիշտ էր։ Ես լսեցի այդ մասին 3 տարբեր աշխարհամասերից. Ջոն Բիվերը ծեծում է գառներին եւ այդ խոսքերի պատճառով ես զրկվեցի մի շարք հրավերներից։ Հիշում եմ, որ սկսեցի աղոթել, ինչպես երբեք չէի աղոթել։ Ես ասում էի. Աստված լցրու ինձ գթասրտությամբ։ Եվ հիշում եմ, որ 5 տարի անց ես հյուրընկալվեցի մի եկեղեցում, որտեղ չէի եղել այդ դեպքից հետո, եւ այդ եկեղեցու հովիվն ասաց ինձ. Ջոն, քո ուղերձը չի փոխվել, բայց քեզնից գթասրտություն է բխում։ Եվ գիտեք, այս գիրքը գրելիս 6 կամ 7 անգամ ես ուզում էի թողնել այն, քանի որ այս ուղերձը շատ խիստ է։ Բայց ամեն անգամ, երբ կանգ էի առնում, Սուրբ Հոգին ասում էր. ոչ, ոչ, ոչ։
Այս ուղերձը հանդիմանում էր ինձ, եւ ես մտածում էի, Տեր, սա շատ խիստ է, բայց ես հասկացա, որ եթե իսկապես սիրում եմ մարդկանց, ես պետք է խոսեմ ճշմարտությունը։ Պողոսը հենց այսպես վարվեց այս եկեղեցու հետ։ Վերադառնանք նրա խոսքերին. դուք պետք է քննեք ձեզ մինչև այս հացն ուտելը եւ այս բաժակը խմելը, որովհետեւ եթե դուք ուտում եք այս հացը եւ խմում եք այս բաժակը, առանց պատվելու Քրիստոսի մարմինը դուք ուտում եք եւ խմում եք Աստծո դատաստանը ձեզ վրա։ Ահա թե ինչու են շատերը։ Հիշեք շատերը բառը։ Ձեզնից շատերը տկար եւ հիվանդ եւ ոմանք նույնիսկ մահացել են։ Նրանց համար ավելի հեշտ կլիներ, եթե Պողոսը գրեր. ահա թե ինչու ձեզնից ոմանք։ Բայց Պողոսը հատուկ գրեց. ձեզնից շատերը։ Մենք պետք է հասկանանք, որ Պողոսը չի խոսում մարդկանց հետ, այլ ամբողջ մարմնի, եկեղեցու, Կորինթոսի եկեղեցու հետ։ Որպեսզի իսկապես հասկանանք 11-րդ գլուխը, պետք է կարդանք 10-րդը։ Այս գլխում Պողոսը գրում է. այդ բաները կատարվեցին նրանց հետ, այսինքն Իսրայելի, որպես օրինակներ մեզ համար։ Դրանք գրվեցին, որ զգուշացնեն մեզ դարերի վերջում ապրողներիս։ Պողոսը պարզապես պատմության դաշ չի տալիս 10-րդ գլխում, նա օրինակ է բերում մեզ զգուշացնելու համար։ Նա սկսում է 10-րդ գլուխը ասելով, որ բոլորը հետևում էին Աստծո հոգուն եւ ամպին, բոլորը փրկվեցին Եգիպտոսից, որն այս աշխարհի խորհրդապատկերն է, բոլորը մկրտվեցին, բոլորը կերան նույն հոգևոր կերակուրը, ճիշտ է, եւ խմեցին նույն հոգևոր խմելիքը։ Այստեղ շարունակ շեշտադրվում է բոլորը բառը։ Այլ կերպ ասած, նա խոսում է մեկ մարմնի մասին։ Դուք հասկանում եք։ Կորինթացիների առաջին թղթի 10-րդ գլխում նա շարունակում է. թեև մենք շատ ենք, բոլորս ուտում ենք մեկ հացից։ Ինչ է, նա կրկին խոսում է հաղորդության մասին, թույլ տվեք ասել, որ նրանց հաղորդությունը լիովին տարբերվում էր մեր հաղորդությունից։ Մեր հաղորդությունը ավելի շատ նման է ծեսի, իսկ նրանցը նման է ճաշկերույթի։ Այսպիսով բոլորս ուտում ենք մեկ հացից, ցույց տալով, որ մենք մեկ մարմին ենք։ Իսրայելի ժողովուրդը մեկ էր զոհասեղանից զոհերն ուտելու պատճառով։ Ամբողջ շեշտադրումը 10-րդ եւ 11-րդ գլուխներում մեկ մարմին լինելն է։ Դուք հասկանում եք սա։ Ընդհանուր պատկերն այն է, որ Կորինթոսի եկեղեցին չէր գիտակցում, որ ինքը Տիրոջ մարմինն էր։ Ես ուզում եմ մի մեջբերում կարդալ ձեզ համար։ Արդյոք տկար, հիվանդ եւ վաղաժամ մահվան դատաստանը վերագրվում էր ամեն մի հավատացյալի, որը մեղք էր գործել, թե Կորինթոսում գտնվող Քրիստոսի ամբողջ մարմինն էր կրում այդ հետևանքները, իր անդամներից մի քանիսի արարքների պատճառով։ Սա մեր հարցն է։ Այս հարցը շատ ծավալուն է, բայց պարզապես հետևեք ինձ։ Որպեսզի բացատրենք սա, վերադառնանք Պողոսի խոսքերին, բայց եկեք մեկ սերունդ առաջ գնանք մինչև Հեսուի ժամանակը, քանի որ Պողոսը պատմում էր այն ժամանակվա մասին, երբ Մովսեսը ազատեց Իսրայելին Եգիպտոսից։ Եկեք խոսենք Հեսուի մասին։ Դուք կամ ձեր ծանոթները գիտեք այլ լեզու բացի անգլերենից։ Ցանկանում եք ավելի շատ ոգեշնչված ուսմունքներ Ջոն եւ Լիզա Բիվերներից, այցելեք cloudlibrary.org, դիտեք տեսանյութեր եւ ներբեռնեք բազմաթիվ նյութեր անվճար։ Ընտրեք ձեր լեզուն։ Ընտրեք ձեր նյութը ընդարձակ ցանկից։ Էլեկտրոնային գրքեր, վիդեո ուղերձներ, աուդիո գրքեր եւ ուսմունքներ, հեռուստահաղորդումներ, աստվածաշնչեր եւ ավելին։ Իմացեք ավելին, այցելեք cloudlibrary.org։ Հորդանանը անցնելուց հետո առաջին քաղաքը, որի վրա նրանք հարձակվեցին, Երիքովն էր։ Երիքովը մեծ քաղաք էր։ Դա այն քաղաքն էր, որտեղից վերադառնալով լրտեսները ասացին, որ իրենք չեն կարող հաղթել։ Դա այն քաղաքներից մեկն էր, որը նրանք տեսան եւ ասացին. նրանք հսկաներ են, իսկ մենք մորեխներ։ Դա ահռելի պարսպավոր քաղաք էր, բայց Իսրայելը գնաց եւ բառացիորեն կործանեց այն։ Նույնիսկ մեկ իսրայելցի չսպանվեց եւ չվիրավորվեց։ Նրանք լիովին կործանեցին այն։ Բայց լսեք, մինչև Երիքով գնալը Աստված պատվեր տվեց նրանց։ Նա ասաց. Երիքովը եւ ամեն ինչ դրանում պետք է ամբողջությամբ կործանվի, որպես զոհաբերություն Տիրոջը։ Մի վերցրեք որևէ բան այն ամենից, ինչը առանձնացված է կործանման համար։ Այն ամենը, ինչ պատրաստված է արծաթից, ոսկուց, պղնձից եւ երկաթից, պետք է սուրբ լինի Տիրոջ համար, պետք է տարվի նրա գանձարանը։ Աստված տվեց այս պատվերը։ Երիքովն իմն է, այն իմ առաջին խուրձն է։ Այդ քաղաքի բոլոր արժեքավոր իրերը պետք է տարվեն Տիրոջ գանձարանը։ Իսրայելը կործանեց Երիքովը, ոչ ոք չվնասվեց եւ չվիրավորվեց։ Հաջորդ քաղաքը նրանց ճանապարհին Գային էր, ճիշտ է, սակայն մինչև Գայի քաղաքի վրա հարձակվելը գրված է հետեւյալը. Հեսու 7:1։ Բայց Իսրայելը խախտեց հրահանգները Տիրոջ համար առանձնացված իրերի վերաբերյալ։
Աքար անունով մի մարդ գողացավ այդ ընծայված իրերից մի քանիսը եւ Տերը շատ բարկացավ իսրայելցիների վրա։ Ուշադրություն դարձրեք, որ գրված չէ, բայց Աքարը խախտեց Տիրոջ հրահանգները, այլ Իսրայելը, եւ որ Աստված շատ բարկացավ Իսրայելի վրա, ոչ թե Աքարի։ Ինչու՞։ Քանի որ նրանք մեկ մարմին են։ Եթե իմ բռունցքը հարվածի ձեզ, դուք չեք բարկանա իմ բռունցքի վրա եւ չեք ասի բռունցք, ես բարկացած եմ քեզ վրա։ Ճիշտ է։ Դուք կբարկանաք ինձ վրա։ Ճիշտ է։ Մենք մեկ մարմին ենք։ Պետք է հիշենք սա։ Մենք շատ անդամներ ենք, բայց Քրիստոսի մեկ մարմինն ենք։ Աղջիկներ, երբ դուք սպա սրահ եք գնում եւ գլխի մաշկի մերսում եք ընդունում, ձեր ամբողջ մարմինն է վայելում դա, այնպես չէ։ Եթե դուք պատահաբար կտրում եք ձեր մատը, դա տհաճ է լինում ամբողջ մարմնի համար։ Եվ երբ արբուխով հիվանդանում եք, թուլանում է ձեր ամբողջ մարմինը, ճիշտ է։ Նույն կերպով Աստված չի ասում Աքար անունով մի մարդ, այլ Իսրայելը։ Նրանք հասան Գայի եւ ասացին. «Սա փոքր քաղաք է, եկեք միայն 3000 զինվորի ուղարկենք»։ Եվ Հեսուի 7-ի 3-ում եւ 4-ում նրանք ուղարկեցին միայն 3000 մարդու, քանի որ այն աննշան էր Երիքովի համեմատ։ Բայց ահա թե ինչ է գրված Հեսուի 7-ի 4-ում եւ 5-ում. «Բայց Գայի մարդկանց արջևից փախան, եւ Գայի մարդիկ նրանցից 36 մարդու չափ զարկեցին եւ նրանց հալածեցին դրան արջևից մինչեւ Սեբարիմ եւ Զարիվայրի վրա նրանց զարկեցին»։ Ինչ եք մտածում այս մասին։ Իսրայելը պարտություն կրեց փոքրիկ քաղաքում։ Երիքովի վրա հարձակվեց 600,000 իսրայելցի զինվոր։ Ոչ ոք չվիրավորվեց եւ չսպանվեց, բայց այդ փոքր քաղաք գնացող 3000 զինվորները պարտվեցին եւ 36 մարդ սպանվեց։ Դուք հասկանում եք, որ 36 կանանց ամուսիններ չվերադարձան կռվից, 36 ամուսնական զույգի որդիներ չվերադարձան կռվից, նրանք 36 թաղում արեցին։ Դուք հասկանում եք սա։ Իսրայելը շփոթվեց, Հեսուն երեսնի վայր ընկավ, առաջնորդները ասացին. «Աստված դու թողել ես մեզ»։ Եվ ինչ է տեղի ունենում։ Ես բարկանում եմ Աստծո վրա։ Դուք տեսել եք Աստծո վրա բարկացած քրիստոնյաների։ Դուք երբեք չպետք է բարկանաք Աստծո վրա։ Եթե խնդիր կա, պատճառը Աստված չէ, խնդիրը Աստված չէ։ Բոլորը երեսնի վայր ընկած էին, Աստված դու թողել ես մեզ։ Մենք պետք է անապատում մնայինք, նրանք արդեն անմիտ բաներ էին խոսում։ Եվ Աստված ասաց Հեսուին. «Վեր կաց, ինչի համար այսպես երեսիդ վրա ես ընկել»։ Իսրայելը մեղք գործեց։ Նա չասաց Աքարը մեղք գործեց, նա չասաց մի մարդ Իսրայելից մեղք գործեց, այլ Իսրայելը մեղք գործեց որպես մեկ մարմին։ Եվ նրանք վիճակ գցեցին, Աստված ցույց տվեց նրան, եւ ահա թե ինչ ասաց Աքարը, երբ հայտնաբերեցին նրան. «Իրավ ես Իսրայելի Տեր Աստծո դեմ մեղք գործեցի եւ այսպես ու այսպես արի, այսինքն ավարի մեջ 1 լավ սենարի վերարկու եւ 200 սիկղ արծաթ եւ 50 սիկղի ծանրությամբ 1 ոսկի լեզու տեսա եւ նրանց ցանկանալով առա»։ Աքարը գիտակցաբար անհնազանդ եղավ Աստծուն, նա գիտակցաբար մեղանչեց։ Իսրայելը ենթարկվեց կրիպտոնակարի ազդեցությանը։ Նրանք անպարտելի էին Երիքովի մարտում, բայց ջախջախիչ պարտություն կրեցին մի փոքրիկ քաղաքում, հոգևոր կրիպտոնակարի պատճառով։ Եվ զարմանալին այն է, որ դրա հետևանքները կրեց ոչ միայն Աքար անունով մի մարդ, այլև ամբողջ ազգը։ Վերադառնանք Պողոսին։ Ես ցույց կտամ ձեզ, թե ինչ է նա ասում Կորինթացիների առաջին թղթի 11-րդ գլխում։ Ձեզնից ոմանք շտապում են ուտել իրենց կերակուրը առանց կիսելու այն մյուսների հետ։ Նա կրկին խոսում է Տիրոջ ընթրիքի մասին։ Արդյունքում ոմանք քաղցած են մնում, մինչդեռ մյուսները հարբում են։ Ինչ էր կատարվում։ Ըստ մեկնությունների ավելի հարուստները ավելի վաղ էին գալիս եւ ուտում էին ամբողջ կերակուրը, իսկ աղքատներին թողնում էին մնացորդները։ Քանի որ հիշեք, դա ճաշկերույթ էր, ոչ թե ծես, ինչպես այսօր։ Մեղքն այն էր, որ նրանք անում էին այնպիսի բաներ, որոնք Աստված արգելել էր։ Հարբեցողություն, ворկրամոլություն եւ ագահություն։ Եվ Պողոսն ասում է. «Դուք նկատեցիք, որ գրված էր ձեզնից ոմանք։ Դուք տեսաք դա, իսկ հիմա շարունակեք կարդալ։ Մի փոքր առաջ գնանք, որովհետև եթե դուք ուտում եք այս հացը եւ խմում եք այս բաժակը առանց պատվելու Քրիստոսի մարմինը»։ Դուք հասկանում եք, նա ասում է առանց որոշելու Քրիստոսի մարմինը։ Խոսելով Քրիստոսի մարմնի մասին, նա նկատի չունի հացը, նա խոսում է մարմնի մասին, իրական մարմնի։ Դուք հասկանում եք, դուք ուտում եք եւ խմում եք Աստծո դատաստանը ձեզ վրա։ Ահա թե ինչու են ձեզնից շատերը, ձեզնից ոմանք։ Ահա թե ինչու են ձեզնից շատերը տկար եւ հիվանդ եւ ոմանք նույնիսկ մահացել են։ Թույլ տվեք ընթերցել մի շատ հեղինակավոր մեկնություն, Սյուն նոր կտակարանի մեկնությունը։ Պետք չէ ենթադրել, որ հիվանդները եւ մահացողները անձամբ ինչ-որ մեղք էին գործել, այլ հնարավոր է, որ 5 կտակարանյան պատուհասների մեծամասնության պես, որոնք գալիս էին Աստվածային դատաստանի արդյունքում, այս պատուհասը նույնպես եկել էր ամբողջ համայնքի վրա առանց խտրության։ Դուք հասկանում եք սա։ Շատ լավ։ Այսպիսով,
Դուք երբևէ մտածել եք, թե ինչու մեր եկեղեցիներում կան այդքան շատ միայնակ մայրեր, որոնք կարիքի մեջ են։ Ինչու են մեր եկեղեցիներում մարդիկ վաղաժամ մահանում։ Ինչու կան մարդիկ, որոնք չեն կարողանում բժշկվել։ Գործք առաքելոց գրքում մարդկանց պառկեցնում էին փողոցներում եւ նրանք բժշկվում էին։ Դե եկեք անկեղծ լինենք։ Դուք գիտեք այդ մասին։ Ես մոտենում եմ 60 տարեկանի շեմին եւ հոգնել եմ ճշմարտությունից խուսափելուց։ Ես այնքան եմ սիրում մարդկանց, որ ուզում եմ նրանք ազատ լինեն։ Ես ուզում եմ, որ մեր եկեղեցիները ազդեն քաղաքների վրա։ Բոլորս ենք մտածել այս հարցերի մասին, բայց վախեցել ենք տալ դրանք։ Ես այլևս չեմ վախենալու։ Ես աղոթում եմ, որ դուք հոգևորապես հասկանաք այն, ինչ ասում եմ, որ դուք հասկանաք, որ մենք փորձում ենք լուծումներ գտնել, ոչ թե քննադատել։ Լուծումներ, քանի որ մենք չենք ուզում տեսնել կրիպտոնաքարը եկեղեցում։ Ճիշտ է։ Հնարավոր է, որ այսօր ոմանց մեղքը ազդում է շատերի վրա Քրիստոսի մարմնում։ Ես կհիշեմ մեկ այլ իրավիճակ, որի մասին Պողոսը խոսում է այս եկեղեցու հետ։ Կար մի մարդ, որն ապրում էր գիտակցված մեղքի մեջ։ Նա քնում էր իր հոր կնոջ, իր խորթ մոր հետ։ Ճիշտ է, բայց նա քրիստոնյա էր անվանում իրեն։ Ես պատկանում եմ Հիսուսին։ Եվ Պողոսը ստիպված էր գրել այդ եկեղեցուն։ Ես ուզում եմ կարդալ ձեզ 4 խոսք հետևյալ գլխից։ 5-րդ գլուխը շատ կարճ է։ Պողոսն ասաց. դուք պետք է հեռացնեք նրան ձեր միջից։ Դուք պետք է վտարեք նրան։ Մեկ այլ խոսք. դեն գցեք հին խմորը, հեռացնելով այդ չար մարդուն ձեր միջից։ Եվ դուք պետք է հեռացնեք այդ չար մարդուն ձեր միջից։ 13 խոսքից 4-ում Պողոսն ասում է հեռացրեք նրան։ Ինչու՞։ Նա ապրում էր ինքնակամ մեղքի մեջ։ Նա գիտեր, որ դա մեղք էր։ Սակայն պնդում էր. ես հավատացյալ եմ, եւ Պողոսն ասում է. սպասեք, նույնիսկ հաց մի կերեք նման մարդկանց հետ։ Նա ասում է հեռացրեք նրան ձեզնից եւ նույնիսկ հաց մի կերեք նրա հետ։ Իսկ ինչպես վարվել կորսված մարդկանց հետ։ Նրանք աշխարհում են։ Նա ասում է. դուք պետք է հաց ուտեք նրանց հետ։ Մենք պետք է մեր տուն հրավիրենք նրանց, ճաշենք նրանց հետ, բասկետբոլ խաղանք եւ փրկության առաջնորդենք նրանց։ Պողոսը խոսում է իրեն քրիստոնյա անվանող մարդու մասին, որն ինքնակամ անհնազանդ է Աստծուն։ Գիտեք, թե ինչի հետ է համեմատում դա։ Թթխմորի։ Ինչ է թթխմորը։ Դրեք այն խմորի մեջ։ Թթխմորը կտարածվի ամբողջ խմորով եւ այն կուրչի ու կբարձրանա։ Պողոսն ասում է, եթե թույլ տաք, որ այս կրիպտոնաքարը, այս ինքնակամ մեղքը, գիտակցված եւ շարունակական մեղքը մնա, այն կտարածվի ամբողջ եկեղեցում։ Կարծում եմ դուք հասկացաք, թե ինչպես են մի քանիսի արարքները ազդում շատերի վրա, քանի որ կրիպտոնաքարը վնասում է ամբողջ եկեղեցուն։ Իհարկե, ոմանք կարող են հարցնել. սպասիր, ուզում ես ասել, որ իմ կյանքը տուժելու է այլ մարդկանց պատճառով։ Եկեք նայենք Սողոմոնի օրերին, ինչպես գրված է, չկար ոչ մի աղքատ մարդ։ Յուրաքանչյուրը ուներ իր տունը եւ իր պարտեզը։ Ոչ ոք ոչինչ չէր վարձակալում։ Նրանք առատություն ունեին։ Նրանք առողջ էին, դա Սողոմոնի օրերում էր, իսկ Եղիայի ժամանակ Եղիան աստվածապաշտ էր, ինչպես որ Սողոմոնի օրերում ապրող մարդիկ, բայց նա ստիպված էր կերակուր ուտել ագռավների բերանից եւ ջուր խմել գետից։ Ինչու՞։ Ոչ թե իր մեղքի պատճառով, այլ Աքաբի եւ Իսրայելի։ Ճիշտ է։ Նրանց կռապաշտության եւ գիտակցված մեղքի պատճառով Եղիան չուներ այն հարմարավետ կյանքը, որը կար Սողոմոնի օրերում։ Այնպես որ եկեք չմտածենք այդ կերպով, եկեք դրական լինենք, եկեք փոփոխություն բերենք։ Գիտեք, ինչու ես ընդհանրապես խոսեցի այս մասին։ Դուք երբևէ հանդիպել եք, հուսով եմ ճիշտ կհասկանաք ինձ։ Երբևէ հանդիպել եք այնպիսի աղջկա, որը մի փոքր վայրի է, որն անկանոն կյանք է վարում, իսկ հետո ամուսնանում է եւ երեխա է ունենում։ Եվ դուք նկատում եք, որ նա այլևս վայրի չէ։ Ինչու՞։ Քանի որ հասկանում է, որ պատասխանատու է եւ մանկան համար եւ իր ամուսնու։ Ես չեմ կարող անկանոն կյանք վարել, քանի որ իմ քայլերը ազդելու են ամուսնուս եւ երեխայիս վրա։ Ինչու մենք չենք կարող այդպես վարվել եկեղեցում։ Ինչու մենք չենք կարող մի փոքր ավելի լայն մտածել Քրիստոսի մարմնի վերաբերյալ եւ ասել. իմ գիտակցված մեղքը ազդելու է այլ մարդկանց վրա։ Ինչու մենք չենք կարող փոփոխություն բերել։ Դուք հասկանում եք, թե ինչ եմ ասում։ Երբ գրում էի այս գիրքը,
Ես մի ընկեր ունեմ, ով 20 տարի է ծովային փոկեր կոչվող հատուկ զորքերից է, եւ նա ոչ թե զինվոր է, այլ հրահանգիչ, եւ ես գիտեմ, որ նրանք սերտորեն կապված են իրար հետ, նրանք միաբան են։ Ես զանգահարեցի նրան եւ հարցրի. «Ինչ եք դուք անում, որ կարողանում եք 18 զինվորից բաղկացած այդքան միաբան դասակ ունենալ»։ Եվ գիտեք, թե ինչ նա ասաց ինձ առաջին հերթին։ Ջոն, վերջին մարդը, որի մասին ծովային փոկը մտածում է, ինքն է։ Ես հարցրի. «Ինչ»։ Նա ասաց. «Նա մտածում է դասակի մյուս 17 տղաների մասին»։ Նա ասաց. «Ջոն, իրականում, երբ մտածում ես քո մասին, միայն մեկ մարդ է պաշտպանում քո թիկունքը, երբ մտածում ես թիմի մասին, քո թիկունքը պաշտպանում է 17 հոգի»։ Եվ նա սկսեց քարոզել ինձ։ Նա ասաց. «Ջոն, Երանի եկեղեցին այսպիսին լիներ»։ Եթե մեր շահը փնտրելու փոխարեն մենք սկսեինք մտածել մեր վարքի եւ գործերի մասին, որքանով դա կազդեր այլ մարդկանց վրա մեր բնակավայրերում եւ Քրիստոսի մարմնում։ Ես ասում եմ, փոփոխություն բերեք, լավ, եկեք ոչնչացնենք հոգեվոր կրիպտոնաքարը։ Այո, միգուցե ձեր ինքնական մեղքը չի ազդում անմիջապես ձեզ վրա, բայց դուք հասկանում եք, որ մենք մեկ մարմին ենք։ Եվ եթե իմ ձեռքը մեղանչի, ամբողջ մարմինս է կրելու դրա հետևանքները։ Եթե իմ ձեռքը գողանա, ամբողջ մարմինս է բանտ գնալու։ Մարդիկ չեն ասում, մենք կկտրենք քո ձեռքը եւ կբանտարկենք այն։ Կարող ես տուգանք չմուծել, դու ոչինչ չես արել։ Մենք մեկ մարմին ենք, մենք Քրիստոսի մարմինն ենք։ Նա գլուխն է, մենք մարմինն ենք։ Այդպես է։ Ես գիտեմ, որ սա իսկապես ծանր նյութ է։ Համոզված եմ, Սուրբ Հոգին կամենում է, որ մենք հասունանանք եւ նմանվենք ոչ թե անկանոն կյանք վարող աղջկա, այլ մոր, ով ասում է. «Ես պատասխանատու եմ իմ ամբողջ ընտանիքի համար»։ Լավ, մենք կշարունակենք հաջորդ դասին։